Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ երկինս ես սուրբ եղիցի անունքով, եկես ձե արքայություն քո եղիցին կանք քո որպես երկինս և երկրիմ, հսհաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն այլ բրկյազ մեզի չարել, ձի քոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն։ Եվ ևս խաղաղությանս Տեր աղաչեց ցուդ ընկարկեցո և ողորմյա, օրհնություն և փառք, հոր և որդվո և օգնույն սրտո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Այսօր երկնայինք նորախացան, ընդ երկրավորացս նորոգման, քանզի նորոգովնեից հոգին է ջեսուրդ վերնատում, որով նորոգեցան դասկարակելոց, ալելույա, ալելույա, ըսբարձրյալ նարարեր քեզ ապավեն ոչ հասցեն արքեզ չարք, Եվ տանջանք մի մեր ձեզ ծինի հարկս քո, ալելույա օրդի խաղաղություն, ամենեցուն երկյուղածության բլեղարով, Սրբո ավետարանիս Հիսուսի Քրիստոսի, որս թուք ասով, հարկ քեզ Տեր Աստված մեր պրոսխում է, ասե Աստված, Տերը մեր Հիսուս Քրիստոս, և մտյալ շրջեր ընդերիքով, և ահա այր մի անուն կոչեցյալ Զաքեոս, և նա իր մաքսապետ և ինքն մեծատու, և խնդրեր տեսանել, թե ովից է Հիսուս, և ոչ կարերի բազմութեն են զի կարճեր հասակավ, և ընթացյալ առաջս ելի ժանտաթս են ինձի տեսանից է ազնա, Կանձի ընդայն իսկ անցանելոց էր, իբրև եկնի տեղին հայեցավ իվեր Հիսուս և ասեց նա, Զաքե, հութա, էջ այդի, զի այսօր իտանքում արժան է ինձ ագանել, հութացավ և էջ և ընկալավ զնա ուրախության, իբրև տեսին ամենեքին, տրտնջեին և ասեին, թե արն մեղավորի եմութ լուծանել, Եկն եկած Զաքեոս և ասեց Տեր, ահա ըսկես ընչից իմոցտած ավկատած, և եթե զոգ զրկեցի, հատուցից չորեքի, և ասեց նա Հիսուս, այսօր եղև փրկություն տանս այս միկ, քանզի և սա որդի Աբրահամ ու էր, զի եկն որդի մարդով խնդրել, և կեցուցանելս կորուսյա Ամեն, ալելույա, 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 որնեսցի և սրպեսցի, ծացս, ծաղս, ջուրս, և վաճարատունս զայս նշանավ, սուրպ խաչիվս և սուրպ ավետարանավս և աղուրը շնորիվ, անվամբոր և որդվո և օգնույն սրպով, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն, ալելույա, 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 որնեսցի և սրպեսցի, ծացս, ծաղս, ջուրս, և աճարատունս զայս նշանավ, սուրպ խաչիվս և սուրպ ավետարանավս և աղուրը շնորիվ, անվամբոր և որդվո և օգնույն սրպով, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն, ալելույա, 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 որնեսցի և սրպեսցի, ծացս, ծաղս, ջուրս, և վաճարատունս զայս նշանավ, Սուրպ խաչիվս և սուրպ ավետարանավս և աղուրը շնորիվ,
Amvam por yevorto evok fuin serpo aish miev mishtiev havitian savitenits amen ornutyun yev park hor yevorto evok fuin serpo aishum miev mishtiev havitianas havitenits amen yev yevs khavutian ester arachets tsuz ingalgetsu yev ormia ornutyun yev park Hor yevorto evok fuin serpo aishum miev mishtiev havitianas havitenits amen Եվ եւս խաղաղության ստեր առաջես ծուխ ընկալեցու եւ ողորմյան օրնություն եւ փառք հոր եւ ողքո եւ օքուն սրբո այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն եւ եւս խաղաղության ստեր առաջես ծուխ ընկալեցու եւ ողորմյան օրնություն եւ փառք հոր եւ ողքո եւ օքուն սրբո այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն Սուրբ խաչիվս աղաչես ծուգս ձերսի սովավ փրկես ձեզ մեզի մեղած եւ կեցուս ձեր շնորի ողորմության յուրով ամենակար Տեր Աստված մեր կեցո եւ ողորմյա կեցո Տեր եւ ողորմյա Տեր ողորմյա Տեր ողորմյա Տեր ողորմյա պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր պահյա պահպանյա եւ օրհնյա հացս ավս եւ ճյուղս ձեզ վաճառատունս ձեզ տնօրինությունս աշխատակիցս սուրամ Ընթովան եւ սուրբ եւ պատվական խաչիկոյի խաղաղության բերքյա ազատյա երևելի եւ հաներեւույթ ճշնաբույն արժանավորյա գողությամբ հարավորելս քեզ ընթոր եւ ընթոփույթ սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն հայր մեր որ երկինս ես սուրբ եղիցի անուն քո եկես ցե արքայություն քո եղիցին կանք քո որպես երկինս եւ երկրին Աս հաց մեր հանապազորդ դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողունք մերոց պարտաբանած եւ մի տանիրս մեզի փորձություն այլ բրգիազ մեզի չարե զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն աստված օգնիս առողջունեք իրենց անվանումը գալիս է հոգեգալուստից այսինքն 50 օր հետո Քրիստոսի հանությունից 50 օր հետո եկա հոգեկանուստ, այսինքն Սուրբ Հոգին իջավ երկնքից առաքյալների վրա կրակել լեզուների տեսքով։ Չէ՞, ասում ես սկսեցին խոսել տարբեր լեզուներով, որ երկրներից կամ որ տեղամասերից այդտեղ մարդ կար, առաքյալները սկսեցին այդ լեզվով խոսել։ Հիմա իրենք վերցրեցին այս լեզվախոսությունը որպես հիմք ու իրենց անունը դրեցին, ասենք թե հոգեկանուստակ։ Հետո անցավ որոշակի ժամանակ, թիվը մեծացավ ու հետո ինչ-որ անախորժություն սկսվեց իրենց մեջ։ Չհասկացան իրենք իրար ու բաժանվեցին, դարձան երկու տարբեր ճյուղեր, մեկը եղավ հոգեկանստական, մյուսը եղավ հիսունական։ Հետո նրանցից մեկն էլ իրար մեջ իրար չհասկացան, էլի բաժանվեցին, այն էլ դարձավ պենտեկոստական։ Այսինքն երեքն էլ նույն անունն է կրում, նույն բանի մասին է, բայց տարբեր իմաստներով ու ամեն մեկը իր համար առօրեական, նյութական ինչ-որ ուղղություն ա վերցրել։ Օրինակ, մեկը իրենց մեջ կանայք չեն շպարվում, մյուսները շպարվում են, այն մյուսները, ասենք, շրջազգեստ են հագնում կամ շալվան են հագնում։ Ու այսպես մաներ ինչ-որ երևույթների շուրջ վիճաբանություններ ստեղծելով, առանձնացան իրարից տարբեր խմբեր դարձան։ Բայց գաղափարը նույնն է լեզվախոսություն։ Ու իրենք ընդունում են այսպես, եթե որևէ մեկը օտար լեզվով խոսել չի կարողանում, ուրեմն ինքը Սուրբ Հոգի չունի։ Բայց Պողոս Առաքյալի թղթերից մենք գիտենք, որ ասում են, պարգևող հոգին նույնն է, բայց պարգևները տարբեր են ու զանազան։ Մեկը կարող է լեզուներով խոսել, մյուսը կարող է բժշկություն անել, մյուսը կարող է առաջնորդել, մյուսը թարգմանել։ Ու այսպես շարունակ։ Այսինքն, եթե մեկը բժշկություն կարողանում է անել, բայց լեզուներով խոսել չի կարողանում, սա չի նշանակում, որ Սուրբ Հոգի չունի։ Եվ հակառակը, այսինքն կենտրոնանալ Սուրբ Հոգու շնորհների կամ պարգևներից որևէ մեկի վրա ու ասել, որ սա ունես, ուրեմն Սուրբ Հոգի ունես, չունես, ուրեմն չկա, սա բնականաբար ավետարանին դեն է, սխալ է այս մտածելակերպը։ Եվ այսպես ամեն աղանդ կամ կրոնական կազմակերպություն հիմնվել է ավետարանական մի հատվածի վրա և ոչ թե ամբողջը, ու իր համար ստեղծել է մի կառույց դրանով առաջնորդվում ու առաջնորդվում ինքն է իրեն հետևողներին։ Օրինակ շաբաթապահներ կան,
որ հիմնվում են 10 պատվիրաններից շաբաթօրը Սուրբ Պահի պատվիրանի վրա, ու մենակ սա է իրենց համար կարևոր։ Շաբաթօրն են կողքներ կարևորում ու դրանով են ապրում։ Շաբաթօրը իրենք ոչինչ չեն անում, բայց իրենց, օրինակ, եթե ունեն աշխատողներ, աշխատողներն աշխատում են։ Եթե դու իրականում պատվիրան պահում ես, ուրեմն աշխատողներ պիտի չաշխատեն։ Չէ՞։ Այսինքն մենք կեղծ այդ բարեպաշտությունից, կեղծ քրիստոնեական արժեքներ դավանելուց պիտի անցում կատարենք անկեղծության։ Մենք եթե անում ենք այսպես, ուրեմն մեր աշխատողներ, մեզ հետ մեր ընտանիքներ, մեր շրջապատներ պիտի փորձենք բերել դեպի դրան։ Եթե չենք կարողանում, ուրեմն կամ մենք ենք տկար, կամ անտարբեր ենք շրջապատի նկատ։ Հա, այսինքն այստեղ կարևոր ենք անկեղծությունը, նաև սերը շրջապատի նկատմամբ, որովհետև անտարբերությունը Գարեգին առաջին հոգելույս կատողիկոս անվանում էր 8-րդ մահացու մեղք, որովհետև սա էլ հոգևոր իմաստունի անտարբերություն։ Եթե ես դիմացինի նկատմամբ անտարբեր եմ, ուրեմն ինձ համար միևնույնն է հոգևոր վիճակը։ Չէ՞, սա էլ մեղք է, որը ավելի խոր արմատներ կարող է ունենալ և շրջապատը դառնալ ամբողջությամբ անտարբերության մեջ։ Հենց անտարբեր բան ասել եք դրանքը։ Անտարբեր մարդը, այսինքն 8-րդ մահացու մեղք։ Մահացու մեղք, բայց ի կանբարբերությունը ինչի՞ց է գալիս։ Այնտեղ կյանքի ընթացքում ինչ-որ փուլ է ինչ չէ ապրած։ Նայ։ Կամ մարդը անտարբերություն լինի, ինչպես սկսի դառնալ անտարբեր։ Մենք ասում ենք, չէ՞։ Նայ՛ք, նաև կյանքի փուլերն են մեզ դրդում անտարբերության, բայց ամեն դեպքում քրիստոնեությունը մեզ սովորեցնում է, որ պիտի Պողոս Առաքյալը հատկապես ասում է, նախանձախնդիր եղեք միմյանց նկատմամբ ու ավելի շատ դիմացինի շահը օգուտը փնտրեք, քան ձերը։ Այսինքն ինչքան էլ որ մենք մեր շրջապատը, մեր փուլերը կյանքի մեզ ստիպեն, որ մենք հեռանանք, անտարբեր դառնանք, բայց որպես քրիստոնյա մենք պարտավոր ենք այդ անտարբերությունից հեռանալ, որովհետև մենք անտարբերության մեջ հաստատվելով նաև անտարբեր ենք դառնում մեր հոգեբրկությանը։ Եթե մենք դիմացինին չենք սիրում, որովհետև անտարբեր ենք, ուրեմն Աստծուն էլ չենք սիրում, քանի որ Քրիստոս ասում է, եթե եղբորդ, որին տեսնում ես, բայց չես սիրում, ինչպես կարող ես Աստծուն սիրել, որին չես տեսնում։ Այսինքն մենք մեկս մյուսի նկատմամբ ունեցած սերը, հա, նվիրվածությունը, հոգատարությունը, խնամքը և այլը պիտի ունենանք որպես ապացույց Աստծու հանդեպ ունեցած սիրո։ Չէ, ասում եմ, այն ամենը, ինչ կամենում ես, որ մարդիկ քեզ անեն, նույնը և դու արա նրանց։ Հիմա ոսկե կանոնն է սա։ Հիմա եթե մենք ուզում ենք, որ մեր նկատմամբ անտարբեր չլինեն, բարիք գործեն, ողորմած լինեն, սեր ունենան և այլն, բայց փոխադարձը մենք չենք ուզում ցույց տալ, բնականաբար չի լինի։ 1-2 այդ անտարբերությունը կյանքի ընթացքում, հա, 1-2 նույնը կլինի մեր նկատմամբ։ Բայց դու կարող ես կանոնը պահպանել, որ դիմացինը չպահպանի դեպքում ինչ անես։ Մեր մարդու նկատմամբ ինձ զարանում ոնց որ կուզենաս կամ նկատմամբ բառներին, բայց այդ դիմացիդ մարդը այդ մտածելակերպը չունի։ Բնականա չի, արդեն չի կարող։ Ոնց կարաս, չէ, ոնց կարաս։ Տեսեք, Քրիստոս, երբ որ խոսում է օրենքի ճշմարիտ ուսուցման մասին, այնտեղ ասում եմ, ի՞նչ եք մտածում։ Նախնիները ձեզ ասացին, չէ՞, աչքի փոխարեն աչք, ատամի դեմ ատամ։ Բայց ես ձեզ ասում եմ, չարին հակառակ չկանել։ Եթե մի երեսի ապտակում են, մյուսն են դարձրում։ Սա ոչ թե իրական այդ ապտակի մասին է, հա, այլ հենց հոգևորի, հենց փոխադարձ հարաբերությունների մասին է, որ եթե մեկը քեզ ինչ-որ կերպ չարիք գործեց, դու այդ չարիքի դեմ հակառակը բարիով պետք է պատասխանես, որովհետև ասում է, եթե դու այդպես վարվես, բարիով պատասխանես, երկնքում ասում է, չարիք գործողի գլխին կրակի կայծերքը կուտակես, որ դատաստանի ժամանակ պիտի թափվի նրա գլխին, բայց եթե դու էլ չարիքով պատասխանես, այդ նույն կայծերքը գլխին է պիտի կուտակես, այսինքն նույն դատաստանով էլ մենք կդատվենք, ինչ որ ինքներ դատվեն։ Ուրեմն որպես քրիստոնյա մենք ինչով ենք առավել իրենից, եթե ինքը քրիստոնյա չի։ Իսկ տերը, եթե դու բարի ու պատասխանես, բայց ինքը բարի չի կարելի։ Ոչինչ։ Դու չէ, դու մարդը ոնց է իմանում, որ ինքը բարի ինքը արա։ Օրինակ մեկ է մեր գործնականի խոսեմ,
եկել է ասեմ, ես մոտի չեք ապրեմ, թե զարակի էի կամ չի դարձած գորգրում է, եթե թե դու էլ իրա վրա չես գորում, հանգիս ես ուսում, բայց ինքդ քո հանգիստոնից ավելի է։ Չէ, դոնը բաց։ Ալի ես բարի տեղտանում դասավորին, իմասն բարինով բարի, ասեմ, ոնց է բարի։ Տեսեք, ուրեմն գործնական հարաբերությունների մեջ ամեն բան պիտի այնքան հստակ ու ճշգրիտ լինի, որ որևէ մի կողմը առիթ չունենա խոսելու։ Օրինակ, իմ օրինակը կերեմ, անցյալ օրը երեխայի համար օրոց եմ առել։ Ու խանութը ինձ չի ասում, որ քանդած ենք բերելու ու չեն հավաքել։ Ինձ չի ասում։ Առաքման համար վճարել ենք, ամեն ինչ ճորմանը պիտի բերեն հասցնեն տուն։ Այս չի ասում, որ քանդած է ու դուք պիտի հավաքեք։ Բերել եք քանդած։ Ես գործիք չունեմ, հավաքել չգիտեմ։ Ո՞նց պիտի անենք։ Այստեղ արդեն խանութի թերությունն է, չէ՞, որ ես տեղյակ չեմ, որ ես պիտի։ Հա՞։ Այսինքն այս հստակությունը պիտի լինի հավատարձ երկ կողմանի, որ որևէ մի կողմը առիթ չունենա դժվարելու կամ դուք ինչ արեցիք այդ դեպքում դրաքսքիրը։ Ես ընդհանրապես ասացի, որ ինձ չեն ասել, որ չեն հավաքելու, ես չեմ կարող հավաքել։ Եթե իմանայի, կպահանջեի կամ հավաքող, կամ հավաքած կբերեի, կամ չէի ուզում։ Ու այդ բերողը հավաքեց, նոր գնաց բնականաբար։ Ինքն էլ գործիք չուներ, ստեղից ընդեղից գործիքներ գտան, հավաքեց, գնաց։ Ամեն դեպքում փոխադարձ այդ հասկացողությունը պիտի լինի և գնորդ և վաճառով։ Ու հստակություն պիտի լինի ամեն ինչի մեջ։ Օրինակ, վարպետները շատ հաճախ ցամուկ սրտի, բայց ստախոս են։ Պոստում են տալիս, որ այսօր կլինի քո ուզածը, չի լինում, զանգում ես, չի պատասխանում, չէ, ու այսպես շարունակ։ Հիմա բնականա սա խռովություն կառաջացնի իրար մեջ։ Այդ անդունդը կմեծանա, եթե գոնե մի կողմը իրական քրիստոնյա չի։ Բայց եթե մեկը գոնե իրական քրիստոնյա է, մի փոքր զիջող կլինի, անդուրժող կլինի, ու այդ խռովությունը չի լինի, անդունդը չի առաջանա։ Բայց քանի որ աշխարհը գնալով չարանում է, այս անդունդը քիչ-քիչ մեծանում է։ Եվ դա ավետարանական ճշմարտությունն է, որ աշխարհի վաղճանին սերը պիտի նվազի, և չարությունը պիտի ավելանա։ Հիմա մենք որպես քրիստոնյաներ պիտի կարողանանք ընկալել այս ամենը և ոչ թե նպաստենք այդ անդունդի խորացման ու մեծացմանը, այլ ընդհակառակը քիչ-քիչ լցնենք այդ անդունդը մեր սիրով, մեր հանդուրժողականությամբ, ընկերասիրությամբ, իրար փոխադարձ հասկացողությամբ, որովհետև մի կյանք ենք ապրում, այս մի կյանքի մեջ պետք չի, որ չարիք ավելի շատ լինի, առանց այդ էլ դժվարությունները, հոգսերը և այլն շատ-շատ են, մարդիկ հազիվ են կարողանում իրենց ընտանիքները պահել, հազիվ աշխատանք են գտնում ու հանկարծ աշխատանքի մեջ մի հատ անախորժություն ու աշխատանքից դուրս է գալիս։ Այսինքն կոլեկտիվ Աստվածը պիտի լինի միասնական, սիրով, համերաշխ ու կարողանաք իրար ձեռք բռնելով ամեն դժվարությունը կլինի, և խանութում կլինի, և դրսում կլինի, և ընտանիքում կլինի։ Օրինակ, պսակի խորհրդի ժամանակ մենք ինչ ենք ասում հաղորդներից մեկի մեջ, խրապի մեջ ասում են, չէ՞, գիտեք, որ կյանքում կան տեսակ-տեսակ փորձություններ, հիվանդություն, ձախորդություն, դժբախտություն, ու էլի լիքը շատ բաներ, պատրաստ եք դուք երկուսը միասին այս ամենի միջով անցնել։ Ու Աստծո առաջ խոստում են տալիս, որ պատրաստ են Տեր կանգնելու և հնազանդ լինելու, բայց անցնում են ամիսներ, տեսնում որ չէ, պատրաստ չեն։ Այսինքն մենք պիտի կարողանանք նաև կյանքի կարևորագույն փուլերից, որտեղ որ պիտի քայլ կատարենք, մուտք գործենք, հասկանանք, արդյոք պատրաստ ենք այդ տեղ մտնելու։ Եթե պատրաստ չենք, պատրաստենք, եթե պատրաստ ենք, ուրեմն կարողանանք մինչև վերջ ընկալ, որ հանկարծ կեսից երբ չդառնանք, որովհետև Քրիստոս ասում է, եթե մեկը տուն կառուցելու լինի ու հանկարծ հաշվարկ չանի, արդյոք հերիքելու է իր ունեցած գումարը տունը վերջացնելու համար, թե ոչ, կիսատ մնաց այդ տունը խայտառակ է լինելու։ Ուրեմն նախապես պիտի նստեք և հաշվարկ անեք, կարող ես վերջացնել, թե ոչ, դա նաև մեր հոգևորին է վերաբերում, մեր կյանքի տարբեր փուլերի մեջ մուտք գործելուն է վերաբերում, այսինքն ամեն
Kayl անելուց առաջ պիտի հաշվարկ կանենք, այս քայլից հետո մենք կարողանալու ենք դուրս գալ դրապատից։ Միշտ։ Դե, կիսատ պիտի թողնենք ու շրջապատի մոտ ամոթով մնանք։ Միշտ հետաքրքրել է դարձելի, որ եկեղեցում սակատում շրջանակացում պատրաստ ես արդյոք եք պուլերը հասնել, ու նեջ այլ է, որ զույգ որ ասին ոչ, ասենք իրտխ սակադրությունը ասենք իմ ծառայության ընթացքում չի եղել։ Միշտ ասում են այո, այ բայց Հզգատ, որ իրար համարեք և իրար հետ պիտի ապրեք և համաձայն եք, ու ժամանակ ոչ գնել։ Իսկ չի շարնակի մարում իր այլերս, որովհետև մարդիկ չեն ուզում իրար հետ ապրեք։ Առաջին հայացքից շատ հեշտ, խաղաղ, հաճելի, իրականում էպես պիտի լինի, բայց այն մարդկանց համար, ովքեր որ դիտակցում են ընտանիքի արժեքը կարևոր։ Ոչ թե պիտի հաճույքը մեզ ավելի շատ ընտանիք կազմելու առաջնորդի, այլ այդ ընտանիքի նկատմամբ խնամքն ու հոգատարություն։ Եթե չկա խնամք ու հոգատարություն, այլ միայն հաճույք, դա ընտանիք չի լինում։ Ես հակառակորդել եմ մտածում, ով հաշվում է ընտանիքն ինչ է, իր համար ավելի դժվար է ընտանիքը։ Բնականաբար այդպես է։ Տեսեք, երբ որ Աստված Ադամին ու Եվային ստեղծեց, ասաց այսուհետև թող ամուսինը թողնի իր հոր ու մորը և իր կնոջը միանա, և երկուսը մեկ մարմին թող լինեն, և ինչ որ Աստված միացրեց, մարդը թող չվաժարի։ Ու ասաց, աճեցեք, բազմացեք, լցրեք երկիրը և իրեցեք դրան։ Հիմա սկսենք ծնողներին թողնելուց կնոջը միանալուց։ Այստեղ պատվիրանի խախտում չկա։ Շատերը ասում են, որ 10 պատվիրանների մեջ էլ ասում է՝ «Պիտի սիրես կողոմ ու մորը»։ Իսկ այստեղ ասում են՝ «Պիտի թողնես կողոմ ու մորը ու գնաս կնոջը հետից»։ Հիմա նայեք, ուրեմն ծնողներին սիրել, հարգել իմացող մարդը կարողանում է այնտեղի սերն ու հարգանքը որպես օրինակ վերցնել և իր նոր ընտանիքը կառուցել։ Ոչ թե նա մոռանում է, այլ որպես մոդել վերցնում է իր ընտանիքի, որտեղ ինքը ծնվել է, մեծացել է, այդտեղ իր մոդելը վերցնում է, դնում է իր նոր ընտանիքի մեջ։ Այսինքն նոր օջախ կառուցելու միտքն է այստեղ ավելի շատ շոշափում, և ոչ թե նա ուրանալու և նորը սկսելու։ Ուրեմն, ինչ որ Աստված միացրեց, մարդը թող չբաժանի։ Այսօր շատ հանդիպում ենք երևույթների, որ մարդկանց թեթև ձեռքով ընտանիքներ են բաժանում ու անիմաստ ինչ-որ երևույթներ, նյութական ինչ-որ խնդիրներից, չէ՞, օրինակ, մի շաբաթ աշխատանք չունի ամուսինը, ինչ-որ չափով սնունդը քիչ է, կինը սկսում է բաժանվելու ուղղությունը տանել։ Ու շատ դեպքեր կան այդպես, մի քանի զույգ եկել են արդեն այդ խնդրով, խոսում են բացատրում, որ պետք չի առօրյա խնդիրներից ելնելով, եթե չկա դավաճանությունը, չկա լուրջ պատճառներ, առօրյա խնդիրները պատճառ չեն որպես ընտանիք բաժանումը։ Ուրեմն պիտի կարողանանք մենք նպաստել ընտանիքի կայունությանը և ոչ թե բաժանումը։ Եթե կողքից մենք տեսնում ենք որևէ ընտանիք, որը մեր խոսքը կլսի, կհարգի, կարող ենք որևէ կերպ օգտակար լինել, որ այդ ընտանիքը ամուր լինի, այստեղ անտարբեր պիտի չլինենք։ Այդ անտարբերությունը կքանդի այդ ընտանիքը։ Օրինակ, որևէ մեկին չի լսում այդ զույգը, բայց ինձ լսելու է, գիտեմ, որ լսելու է ու չեմ խոսում, դա անտարբերություն է։ Մենք պիտի ունենանք պարտականություն ամենքս դիմացինի օգուտի համար խոսել։ Համասանքները, որ
մենք պիտի կարողանանք ոչ թե բամբասանքների վրա հիմնվելու ապրել, այլ մենք մեր տեսակետը, մեր քրիստոնեական արժեքները, կարծիքը ունենալով ստեղծել մեր ընտանիքը։ Քրիստոնեական արժեք կրողը այն մարդը չի, ով անընդհատ ես գնում եկեղեցի մոմ եմ բարում։ Այն մարդը, ով իր ընտանիքը կարողանում է այդ արժեքներով պահել, պահպանել։ Հիմա, կան աճելու և բազմանալու։ Ընտանիքը երբ որ ձևավորվում է, հենց աղոթքների մեջ էլ մենք ասում ենք, որ արժանի լինեք տեսնելու ձեր որդիներին, որդիների որդիներին, այսինքն մինչև թողնես, հա, տեսնելու իրավունք ու օրհնություն ունենաք Աստծուց, այսինքն Աստված այնքան օրհնի ձեզ, որ դուք զավակներ ունենաք, որովհետև ամեն մի զավակ որ ձեր զավակներն են ունենան այդ օրհնությունը, որ իրենք են զավակ։ Բել ու ռանջուկին։ Եվ դեք դուք էլ այդքան ապրելու օրհնություն ունենաք, որ նրանց են տեսնում։ Հիմա մի գուցե ասենք կյանքի տարիների տևողությունը կրճատվել է ավելի, և շատերը նույնիսկ կարող են իրենց թողնելին չեն տեսնում, բայց ինչի արդյունք է սա մեղքի։ Աստվածաշնչում ասում է, ձեր գործած մեղքերի պատճառով նոյին է ասում դեռ ջրհեղեղի ժամանակ, երբ որ ջրհեղեղը վերջանում է, ասում մարդկանց գործած մեղքերի պատճառով իրենց կյանքի տարիները պիտի կրճատեն, ու մինչև 120 տարի պիտի հասնեն։ Նոյը 900 ապրեց դեռ։ 735 Ադամ ապրեց 925 Ադամ առաջին մարդն է, հա՞։ Առաջին մարդ։ Մենք հարց կայլին շատ հետաքրքիր ու համար։ Ադամը առաջին մարդն է, Եվան, Եվան ստեղծեց Աստված, որ բազմանան։ Ինը ստեղծվեց Ադամի կողից, Մողոսքից, դրա համար կոչվում է կողակից։ Ասում է, չստեղծեց գլխին, գլխից, որպեսի չիշխի տրամարդում, չստեղծեց ոտքից, որպեսի ստորացված չլինի, այլ ստեղծեց կողից, որպեսի կողակից լինի։ Բնականաբար։ Չի կարող չհանդիպել, որովհետև աշխարհը չար է, իր ամեն ինչով հանդերձել։ Ուրեմն, երբ որ ստեղծեց Ադամին ու Եվային, դրախտում իրենք զավակ չեն ունեցել, դրախտից արտաքսվելուց հետո են ունեցել Կայենին և Աբելին, հետո Կայենը սպանեց Աբելին, մնաց միայն ինքը։ Աստվածաշունչը մի փոքր դասավորությունը այլ է սերնդաբանության հետ կապված, այսինքն խոսում է սկզբից Կայենի և Աբելի մասին, հետո Աբելին սպանելու մասին, հետո խոսում է Կայենի սերունդների մասին, որ արդեն կին ուներ, երեխաներ ուներ և այլն և այլն։ Բայց դրանից հետո խոսում է նաև, որ Ադամն ու Եվան ունեցան բազում ուստրեր և դուստրեր, բայց այս Ադամի ու Եվայի ուստրերի ու դուստրերի պահպանությունը Կայենի սերնդաբանությունից առաջ էր իր ժամանակում։ Ուստրերը որն է, տղամարդ և աղջիկ, այսինքն Կայենի ու Ադամ ու Եվան բազում երեխաներ ունեցան, բացի Կայենից և Աբելից, նաև աղջիկներ ունեցան, և այդ ժամանակ մաքրությունը ավելի այնքան մեծ էր, որ միմյանց հետ հարաբերվելու արդյունքում սերունդները հիվանդ չէին ծնվում, որևէ խնդրով չէին ծնվում։ Չկա այդպես բան Աստվածաշնչում, դա բարոյական արժեքներից են նմանավոր։ Այսինքն եթե քուրի եղբայրը սերունդները հիվանդոտ կծան, առողջ սերունդ չի ունենա, յոթը սերունդ պիտի հեռու լինի, որովհետև այդքան կեղտոտվել է մեր արյունը մեղքերի պատճառով, յոթը սերունդ պիտի հեռու լինի, որ կարողանան սերունդները առողջ ծնվել։ Ինչու՞ չեմ ապրանում ես նույնից հետո, ասի կարողում են իշտ ապրում, մեղքում։ Իոտ սերունդ կոխանցվում է, մինչև յոթերորդ սերունդ ասում է իմ գործած մեղքի համար, հետո մինչև յոթերորդ սերունդ կարա պատասխանում։ Եվ այդքան էլ օրհնությունը ստանում։ Այսինքն նոր աշխարհ տեսած մանկիկը կարա իմ գործած մեղքի համար, իմ ծորան-ծորը կարա պատասխանում։ Բայց այդ ինչքանը ոչ ճիշտ է։ Մի գործի չէ։ Աշխարհ չտեսած նոր աշխարհ տեսած մանկը, չտեսածը չէ, յոթ հետ ոնց է պատասխանատվություն է կրում, իրար պապու գործած երկերը։
Նո էտի դասիրակությունից է գալել, որովհետև էտի մեղ։ Չէ, բայց քեզանից տենում է մեղավոր վարք, ինքը դառնում է քո նման մեղավոր։ Հետո ինքը այդ մեղավոր վարքը փոխանցում է իր երեխուն, այսինքն պարս տրամաբանություն է։ Հաջորդականություն փոխանցում է։ Չէ, փոխանցել, ես մեղավորն եմ, բայց չեմ փոխանցել, որը նոր ծնվել է, դա նաև փոսում, որը նաև երկնքում դալի է։ Այսինքն այսօրը հաստատվում է, դրա համար դատեր չկա, եթե ժամերի Աստվածաշնչում ուրեմն կար ապաստանի քաղաքներ 5 դատարան։ Երբ որ վրեժի արդյունքում սպանում էին ինչ-որ մեկին, ու այդ սպանողը հասցնում էր գնալ ապաստանի քաղաք, որևէ մեկ իրենց սպանելու իրավունք չուներ այդպես։ Մինչև տվյալ ժամանակաշրջանի քահանայապետի մահը։ Մինչև այդ քահանայապետի մահանալը ինքը ապրում էր այդ քաղաքում, հետո ինքը ազատ էր վերջում։ Ո՞նց էր բացատրվում այդ ամեն ինչը։ Բացատրությունը հետևյալն է, որ սպանել է ինձ սպանի մաստ, հա, իմ որդին սպանել է նրան իմ փոխարեն։ Այսինքն վրեժը ֆիլատրվում է։ Որպես վրեժ 5 դատարան մասը, նորմ չի։ Նորմ նույնիսկ մտքով սպանությունն արդեն սպանել է։ Ո՞նց է ով է փոխվում, էլի ո՞նց է փոխվում։ Ես օրը արտացել եմ։ Քրիստոսը նա նոր կտակարան, 5 կտակարան փոխությունը ո՞նց է փոխվել։ Քրիստոսը փոխել։ Ոչ թե փոխել, այլ լրացրել։ Ասում է, ես չեմ եկել օրենքն ու մարգարեությունը ջնջելու, այլ եկել եմ լրացնել։ Ես որ ասացի, մի աչքի դեմ աչք, ատամի դեմ ատամ, հա, բայց ես ցեզ ասում եմ։ Այսինքն աշխարհի փոփոխությունը միասին կարող է կտակարանը հենց լրացնել լինել։ Այլևս չի կարող։ Այլևս չի կարող։ Ոչ, Քրիստոսը արել դա, այն ինչ որ պիտի լիներ, ու ամբողջ աշխարհը գնում է Քրիստոսով։ Մինչև Քրիստոսի երկրորդ կառուցումը։ Բայց այդ Աստվածաշունչը բոլոր այդ հոգևոր գրքերը, սա ոնց հասնվել է Բիբլիայից, չէ՞։ Անունը առաջին 5 ոստի չեմ կարող անունը չգիտեմ։ Ամենաառաջին Բիբլիան, որ գրվել է, դրանից հետո թարգմանվել է մի քանի լեզուներով, չէ՞։ Այսինքն հիմքենց այդ առաջին Բիբլիային։ Այո։ Հիմա ինչն է հետաքրքիր։ Բոլոր Աստվածաշնչերում տարբեր լեզուներով թարգմանված ոնց կլինի, ասում է Աստված ստեղծեց։ Այդ առաջին Բիբլիայում, ամենաառաջին, որից որ թարգմանվել է, ես ուզում եմ ասել, ուղղակի այնպես հետաքրքիր էր, ուզում եմ իմանալ, էլի ոնց է, ոնց է փոխվել, ինչ է եղել։ Եվրեսկի Աստված Էլն է, իրանց բառով։ Առաջի Բիբլիայում գրած է, ոնց որ Աստված ստեղծեց նախադասությունը, գրած է Էլոհիմ, մնացածը չեմ հիշում, այսինքն Աստված հոգնեկիով է գրված, Աստվածներ, Աստվածները ստեղծեցին, ու հենց առաջի թարգմանած գրքերից այդ հոգնակին դառնում է եզակի, Աստված ստեղծեց։ Այդ հարցը ինձ շատ հետաքրքիր է, էլի, ի՞նչն է, որ փոխվում է, ո՞նց է եղել, որ ամենաառաջի Բիբլիան Աստված է։ Այդ ոգի Եսուս մենք չենք առանձնացնում։ Երբ որ ասենք Աստվածներ, կստացվի արդեն բազմաստվածություն։ Առանձին Աստվածները կստացվեն ու կդառնանք ենթամուս։ Այսինքն մենք Աստված ասելով հասկանում ենք Սուրբ Երրորդությունը որպես մեկ Աստվածություն, բայց առարչագործության մեջ իրենց ամբողջական դերն ենք տեսնում։ Որովհետև ասում է Աստված ստեղծեց երկինք ու երկիրը, Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա, հա, այսինքն ներկայացնում է նաև Սուրբ Երրորդության գործունեությունը ստեղծագործության ժամանակ։ Մարդու ստեղծման պահին էլ ասում է, եկեք մարդ ստեղծենք մեր պատկերով ու նմանությամբ։ Ո՞ւմ է դիմում։ Հա, ճիշտ է, ո՞ւմ է դիմում։ Աստված, այսինքն Հայր Աստված, դիմում է որդուն, Քրիստոսին և Սուրբ Հոգուն, այսինքն երրորդությունը միասնաբար ստեղծում է մարդ։ Ոչ թե հրեշտակներին է դիմում, ոչ թե լուսնին, աստղերին, չգիտեմ ով, հա, այլ ինքը Աստվածությունը, ինքը իր մեջ, հա, դիմում է իրեն, բայց արդեն հոգնակին։ Եկեք մարդ ստեղծենք։ Այսինքն, այստեղ թարգմանության խնդիր չի, որ այնտեղ հոգնակեր է, այստեղ եզակի, պարզապես մեր ընկալումը Սուրբ Երրորդության վերաբերյալ եզակի է, որպես Աստված, բայց հասկանում ենք Սուրբ Երրորդությունը ամբողջական։ Հա, մենք որ աղոտք ենք անում, Տեր Աստված ենք ասում, մենք ո՞ւմ ենք հասկանում։ Հայր Աստծուն, որդի Աստծուն, թե Սուրբ Հոգու Աստծուն։ Մենք չենք առանձնացնում, չէ՞։ Չէ։ Մենք դիմում ենք Աստծուն, հասկանալով Սուրբ Երրորդությունն ամբողջությամբ։
կարող է ազատել դեպքեր ունեն, օրինակ ժամանակությունների պատարակների ժամանակ մենք առանձին առողջություն ունենք հայրաստու նվիրված, որդի աստու նվիրված, հոգի աստու նվիրված, ու առանձին անունները տալով ենք այդ առողջանում։ Բայց երբ մարդը առողջ է կանում, Աստված ասելով հասկանում ամբողջապես սուրբ երկրություն։ Դա ու այստեղ թարգմանության խնդիր չի, Աստվածաշունչ փոխելու խնդիր չի։ Աստվածաշունչը երբ որ թարգմանվել է, դրանից հետո այլևս չի փոխվել։ Ու երբեք չի փոխվել, այսինքն այն սկզբի թարգմանությունը չի փոխվել։ Քրիստոս, երբ որ եկավ, քարոզեց առաջարկները, գրի առան հավետարաններ, թղթեր եւ այլն եւ այլն, այդ ամենը գրվեց հունարենով, եբրայերենով եւ այլն, ու իր ժամանակի երբ որ թարգմանվեց, թարգմանվեց այնպես, ինչպես որ կա, ու այսօր մինչև մնացել է։ Այսինքն Քրիստոս ոչ թե եկավ փոխեց, այլ եկավ լրացրեց հին պետականը, հին ուխտը ավելի կատարելով գործեց, որովհետեւ հնի ժամանակ ապրում էին օրենքներով, ու Պողոս առաքյալը երբ ասում է, թե օրենքով պիտի ապրես, ուրեմն բոլոր օրենքները ամենայն մանրամասնությամբ նույնիսկ մեկ տարի չես կարող հասկանալ, որպեսզի արդարանաս։ Իսկ եթե ուզում ես ապրել շնորհով եւ հավատքով, այսինքն Քրիստոսով, ուրեմն այլևս օրենքի տակ չես։ Այսինքն գյուղ կտակարանի օրենքները, որպես քրիստոնյա, մեզ չի վերաբերում։ Չի վերաբերում այնքանով, որ մենք ապրում հավատքով պիտի պրկություն գտնենք։ Զղջման ու ապաշխարության միջոցով դեպի Քրիստոս գնալու, մկրտության միջոցով։ Հա, այսինքն դուրս եկանք օրենքից, օրենքի տակից դուրս եկանք։ Օրենքը ասում է անօրենների համար է, արդարների համար չի։ Իսկ ապաշխարությունը ի՞նչ է, ոնց։ Ապաշխարությունը եկեղեցու հայրերն այսպես են խոսք ունեն, ասում են ամեն օրը ապրիր այնպես, կարծես թե դա վերջին օրն է։ Այսինքն սա ապաշխարության բուն խորհուրդն է մեզ փոխանցում, որ ամեն մարդ ամեն օրը պիտի ապաշխարության մեջ անցկացնի, որպեսզի կարողանա, եթե նույնիսկ վերջին օրն է, մաքրված վիճակով գնա այս աշխարհից։ Իսկ շատ շատերը, երբ որ հարցում ես օրինակ, եթե իմանաս, որ վերջին օրն է, ինչ պիտի անես, ինչ էլ ասես, չեն են մտածում նույնիսկ ասենք հոգու փրկության մասին, մեղքերից մաքրվելու մասին, զղջման մասին եւ այլն եւ այլն։ Մինչդեռ մենք որպես քրիստոնյա պիտի հստակ իմանանք, որ երկրային կյանքում ստրված միակ հնարավորությունն է, որ պիտի կարողանանք պատրաստել մեր հոգին հավիտենական կյանքի համար։ Այսինքն ապրել որպես ճշմարիտ քրիստոնյա։ Հնարավորինս մեղքեր չգործել, գործելու դեպքում էլ մտնել են սրճման ու ապաշխարության խորհրդի մեջ, այսինքն որտեղից է սկսվում, գործեցինք մեղքը, նախ պիտի գիտակցենք, որ դա մեղք է։ Օրինակ շատ շատերը կան, ասում են, ես ի՞նչ մեղք եմ գործել, ոչ մենակ գիտակցությունը արդեն երեկա, թե ինչ որ գործողությունը հերթականությունն ասում են, նախ պիտի գիտակցի, որ մեղք գործեց, եւ այդ գիտակցությունը պիտի փոխվի զղջման, ինքը պիտի զղջա այդ գործած մեղքի համար, ինչ սրտում եւ փոխում, ու այդ զղջումը պիտի իրեն տանի խոստովանության, այսինքն պիտի գնա եկեղեցի հոգևորականի մոտ խոստովանի, որ ես այս մեղքը ու ոչ թե պիտի մեղադրի ինչ-որ մեկին, որ սա դրդեց, որ ես այս մեղքը գործեցի, այլ ինքը իր վրա պիտի դա բարդի, ինքը իրեն մեղավոր պիտի ճանաչի, եթե զգում է, որ ինքն է մեղքը գործել, հա, որևէ մեկ մեղավոր չի դրա մեջ, ինքն է գործել։ Հիմա կասեմ, պիտի խոստովանի, խոստովանությունից հետո կա ապաշխարության շրջան, այսինքն հոգևորականը կախված մեղքից, անունից եւ այլն եւ այլն, նշանակում է որոշակի հոգևոր պարտականությունների շրջան, որպեսզի անցնի այս շրջանը եւ դրանից հետո փողություն լինի, եւ հատուցում պիտի լինի, այսինքն հատուցումն է գործած մեղքին համապատասխան ապաշխարության ընթացքում, ում որ վնաս է տվել իր մեղքի արդյունքում, պիտի հատուցի։ Ինչի պիտի հոգևորականի մոտ խոստովանի, որովհետև Քրիստոս ասում է, նա ով Պետրոս առաքյալն է ասում, քեզ եմ տալիս երկնքի արքայության բանալիները, ինչ որ կապես երկրի վրա, կապված կլինի երկնքում, ինչ որ արձակես երկրի վրա, արձակված կլինի երկնքում, սա մեղքերի թողությանն է վերաբերում, այսինքն որևէ մեղք հոգևորականի մոտ խոստովանելուց հետո թողություն ստանալով այլևս չի հիշվում երկնքում, այդ մեղքը Դադաստանի ժամանակ պատասխան չենք տալ դրա համար, չխոստովանելու դեպքում պատասխան ենք տալ, այսինքն ներքին զղջումը դեռևս բավարար չէ Աստծո թողություն ստանալու համար, քանի որ այդ իշխանությունը տրվեց առաքյալներին, ու առաքյալներից ձեռնարկությամբ փոխանցվեց
մինչև այսօր եղած հոգևորական։ Պատարակին խոստովանություն։ Պատարակին էլ ընդհանրական խոստովանություն ունենք, որ մարդիկ ծնկի են գալիս, ընթերցվում է եկեղեցու հայրերի կողմից շարադրված մեղքերի կամ զղջման աղոթքը, որտեղ ներկայացվում է, թե մարդը ինչքան մեղքեր կարող է գործել կյանքում։ Ու մարդիկ իրենց մտքում զղջում են իրենց գործած մեղքի համար, ու քանում թողություն է տալիս, հետո մտնում հաղորդություն են ստանում։ Բայց ավելի օգտակար է, ավելի շահավետ է հոգու փրկության իմաստով անհատական խոստովանություն, որովհետև սա նման է, ոնց որ մի քանի տարբեր հիվանդություններ ունեցող կամ ունեն բժշկի դրան առաջ թվարկեն իրենց հիվանդությունները, ու տենց առանց քննելու, առանց հետազոտելու եւ այլն, ավելի մեկին մի հատ ոտի վրա այդպես մեղ բուժում նշանակի, ասի գնացեք, դուք բուժված եք։ Իսկ անհատական խոստովանությունն արդեն այդ բժշկի մոտ հետազոտություն անցած, հա, որոշ անալիզները հանձնած, դրանց արդյունքում բուժում ստացած մարդն է։ Այսինքն ամենքս հոգու հիվանդությունից բժշկելու համար պիտի գնանք այդ բժշկի մոտ և խոսենք նրա հետ։ Մեր հիվանդության մասին պիտի խոսենք, որպեսզի կարողանանք բուժում գտնել, քանի որ եկեղեցին դա հիվանդանոց է, հոգու հիվանդանոց, հոգու մեղքերի, հիվանդությունների հիվանդանոց։ Նրանք, ովքեր ասում են, որ ես այնքան մեղավոր եմ, որ եկեղեցին մտնել չեմ կարող, շատ սխալ արտահայտություն է, որովհետև հենց եկեղեցում պիտի այդ մեղքերից ազատվենք ու փրկություն գտնենք։ Հա, սա իսկ արա մարդը ունենց մեղք գործի, որ իրեն թողություն չի տրվելու, հստա ավելա չկա էր աստ։ Քրիստոս ասում է, բոլոր մեղքերը կներվեն բացի Սուրբ Հոգու դեմ հայրենությունից։ Հիմա նայեք, հաճախ մենք մեղքը գործում ենք, գիտակցում ենք, զղջում ենք, ապաշխարում ենք, իբրև թե մաքրվում ենք, և հետո նույն մեղքը նորից գիտակցաբար ենք գործում։ Օրինակ, մտածելով, որևի կարան գնան մեղքերի թողություն։ Հա, այսինքն տեսեք, շատերը կան ասում են, չէ՞, մեղքը գործեմ, հետո գնամ կապաշխարեմ, մաքրվեմ, հետո նորից գնամ գործեմ և այլն։ Այսինքն այս մարդիկ, այդ Սուրբ Հոգու դեմ հայրենությունն արդեն։ Օրինակ, մարդը մկրտվել է ծնողների հավատքի համաձայն, հա, փոքր երեխա է, մկրտվել է, անցել է որոշակի ժամանակ, ծնողները մտածում են, որ հարուստ քավոր ենք գտել, կարելի մի հատ էլ մկրտենք, իմ կյանքում ունեմ դենց օրինակ, ես մկրտեցի ես երեխային, անցավ մի տարի երևի, մի հատ ուրիշ մեկին գտան հարուստ քավոր, տարան ուրիշ եկեղեցում մկրտեցին նորից։ Բայց այդ ուրիշ եկեղեցին կարա՞ր մկրտել։ Դե ինձ չգիտի մկրտված է թե չէ։ Այս պահին մենք չունենք այդ բազան օրինակ, որ նայենք այս մարդը մկրտված է թե չէ։ Մենք հավատում ենք մարդու խոսքին։ Հա, պետք է, իհարկե պետք է։ Այսօր արդեն մարդու խոսքին չէ։ Մարդու խոսքին ենք մենք հավատում, բայց մարդն էլ այս քայլով գնաց արդեն Սուրբ Հոգու դեմ հայրենության նորից։ Հա, որովհետև կրկնամկրտությունը մեղք է։ Բայց որ իմանային չէին մկրտել։ Չէ, հա։ Տարբերակ չկար, ոչ մի ձև, ոչ մի եկեղեցին։ Բացատրում եմ։ Դրա համար հիմա պսակի ժամանակ ուզում ենք մկրտության վկայական, որպեսզի հասկանանք այս մարդը մկրտված է թե չէ։ Այսինքն այն բոլոր փաստաթղթավորումը, ուրումը, որ առաջանում է, դա մարդկանց սխալ ընթացքի պատճառով։ Մինչև 5-6 տարի առաջ ոչ մի թուղթ չէր ուզում։ Մարդկանց խոսքին հավատում ենք, գալիս էին, պսակնանում ենք, գնում էին, բայց քիչ-քիչ պարզվեց, որ մարդիկ խաբում են։ Մարդը գալիս ասում է, ես մկրտված եմ, պսակնանում ենք, գնում է, հետո հարևանը գալիս ասում է, գիտես, մկրտված չես։ Անհամ ժողովուրդ է։ Այսինքն, որպեսզի ես իրավիճակները չլինի, իրենք էլ մեղքի մեջ չընկնեն, ստիպված փաստաթուղթ են ուզում, որպեսզի մաքուր լինի։ Բայց էլի մարդիկ կլինեն, որ կստեն, որովհետև օրինակ 90-ականներից առաջ 80-ականներին մկրտվածները օրինակ, է ոչ նկար ունի, որևէ փաստ չունի, գալիս ասում է, ես մկրտվել եմ ես ինչ օրը։ Այն դեպքում մարդը ինչ անի օրինակ։ Մենք կարողանում ենք վկայական տալ, էլի հավատալով իր խոսքին։ Ես օրինակ չեմ ունեցել մկրտության, բայց ամուսնությունից առաջ, որ պետք է դնենք եկեղեցի փոսակալներին, օրով ժամով մկրտության պիտի վարկեր, ամեն մեկին մի նոր անունով կոչեց։ Ինչու, որովհետև
արդեն աշխարհից դեպի հոգևորի էր կոչում։ Եթե մինչև խարոշչությունը ուղակի շրջում էին Քրիստոսի հետ, լսում էին Քրիստոսի ինչպես է խարոշում, բժշկում, հրաշքներ գործում և այլն, հիմա արդեն Քրիստոս այդ նույն առաքելությամբ ուղարկում է առաքյալներին ժողովրդի մեջ, այսինքն աշխարհից դեպի հոգևորի է անցկացնում։ Եվ նոր անուններով է կոչում ամեն մեկին, որպես արդեն հոգևոր մարդիկ։ Եվ այս օրինակը ավետարանում փոխանցվեց նաև մեր օրեր և հոգևորականներին է ձեռնադրության ժամանակ, ձեռնադրող եպիսկոպոսը նոր անուններով է կոչում, որպես աշխարհից արդեն հոգևորի անցում, որպես նոր մարդ, նոր հոգևորական, որպեսի ժողովրդի մեջ կարողանան նորովի հանդես գալ, հոգևորի մեջ հանդես գալ և հոգևորով առաջնորդել ժողովրդին։ Այսպես նաև մենք կարողանում ենք ավանդույթ ունենք, հա, մկրտության պարագային է, եթե մարդկանց անունները հոգևոր չեն, հայկական չեն, ունենք, չէ, այսօր օտար անունների բազմազանություն հայերի մեջ, մկրտության ժամանակ նոր անուն ենք տալիս, հոգևոր անուն ենք տալիս, որևէ սուրբի անուն ենք տալիս, որպեսի տվյալ սուրբը բարեխոստումի նույն մտածումով, որովհետև անցնում է քրիստոնեության արդեն, նոր ծնունդ, հոգևոր ծնունդ է, այսինքն երկրորդ ծնունդն է մարդու, մի հատ ծնվեց ֆիզիկապես, հիմա ծնվում է հոգևորպես, ուրեմն նախկինում մկրտությունը երբ որ արվում էր 8 հորեկանում, մարդիկ սովոր էին, ընդունված էր 8 հորեկանում էին մկրտությունը անում, անունն էլ այդ պահին էին դնում, մկրտության պահին անունը դնում էին, և այլևս չկար կարիք երկու անուն ունենալու, հայկական կամ ոչ հայկական և այլն, իսկ հիմա քանի որ քանի դեռ անուն չես դրել, ծննդյան վկայական չունի և այլն, հիվանդանոցից դուրս չեն գնում, հա, մարդիկ էլ սովոր չեն հայկական անունների, սուրբերի անունների, դրա համար եկավ այս ավանդույթը, որ մկրտության ժամանակ երկրորդ անուն ենք տալիս, արդեն սուրբի անուն կամ հայկական անուն, որպես քրիստոնյա նաև շարունակի իր կյանքը։ Բնականաբար լավ ավանդույթ է սա, եթե մարդը իր ունենակու ստացած անունը մկրտության կարողանա հիշել, պահել, շատերը չեն հիշում։ Հայկական անունդական, հա, բայց հոգևորականների պարագային մշտապես փոխվում, նույնը չի մնում, հա, նույնը չի մնում, որովհետև որպես հոգևոր ծառայություն արդեն ընդունված չէ նախկին անունով մտնել ծառայության, ինչպես որ առաքյալների պարագային դա եղավ։ Օրինակ ես ընկել եմ, բայց ինձ չեն տվել երկրորդ։ Տեսեք, նախ հպարտություն, առաջինը հպարտությունն է մահացու մեղքերից, շատ շատերը ասում են հպարտանում ենք, օրինակ, չէ, կամ այս հպարտությունը ուրիշ է, բայց հպարտությունը որպես մահացու մեղք ինքը գոռոզության հիմքում, այսինքն գալիս է ավելին ունենալու նախանձից ու գոռոզությունից դրդված, ոչ թե սիրով, նախանձախնդրությամբ, բարի կամքից ելնելով, այն նախանձից ելնելով, ոնց որ սատանան, հա, հրեշտակ էր, արուսյակ հրեշտակն էր, որը ամենամոտն էր Աստծուն։ Ո՞ր հրեշտակն էր։ Արուսյակ, անունը արուսյակ էր, ամենամոտն էր գտնվում Աստծուն, և իր մեջ միտք ծագեց, ինչու պիտի ես մյուս հրեշտակների հետ միասին Աստծուն երկրպագեմ, քանի որ ես ամենաբարձրն եմ, Աստծուն ամենամոտն եմ, իմ գահը բարձրացնեմ Աստծո գահին հավասար, մյուս հրեշտակներն էլ թող ինձ էլ Աստծո հետ հավասար երկրպագեմ։ Ու եղավ այդ հպարտությունը, որի արդյունքում երկնքից ցած ընկավ ու դարձավ սատան, ու իր համար դրեց նպատակ, որ մարդուն պիտի հանի Աստծո տեղը, քանի որ մարդուն Աստված ստեղծեց, որ արուսյակ հրեշտակի տեղը լրացնի, այսինքն մարդը երկրային կյանքի ավարտից հետո, դատաստանից հետո հրկություն գտնողները պիտի գնան արուսյակ հրեշտակի տեղը լրացնի, այսինքն 10-րդ դասի հրեշտակները պիտի լինեն կամ փոխարինողները պիտի լինեն մարդիկ, և որպեսի սատանան խանգարի է ծրագրին, ամեն ինչ անում է աշխարհում, որպեսի մարդկանց մեջ նույն հպարտությունը դնի, նույն չարությունը դնի, որպեսի Աստծո դեմ դուրս գա, ու բնականաբար դա ոգևոր մեղք է արդեն, սպանությունը ավելի շատ մարմնավոր է, մարմնին, դիմացինին վնաս տալու,
սուտը դիմացինին ավելի շատ վնասվում, կամ չգիտեմ, մնացած բոլոր մեղքերը, բացի 7-6 մեղքերից, ավելի մարմնավորջ հիվանդություններ են կամ մեղքեր են, իսկ 7-6 մեղքերը հենց քեզ քո հոգուն, քո ներսից եկող, քո սրտից ու հոգուց բխող մեղքեր են սրանք. Հպարտությունը, նախանձը, ծուլությունը, բարկությունը, ողջամոլությունը, ագահությունը, բղջախողությունը. Բղջախողությունը դա պիղծ մտքերն են, պիղծ ցանկություններն են, որ մարդու մեջ անընդհատ առաջանում են. Ուրեմն բարկության մասին ասում են Աստվածաշնչում, Սաղմոստերի մեջ ասում են «Բարկանայք, բայց մի մեղանչեք, զորինչ ասեք ի սիրտս ձեր, հանկողինս ձեր զղջացարուք»։ Այսինքն, եթե բարկանակել, մեղք մի գործեք, ինչ որ ձեր սրտում ասացիք, անկողնու մեջ զղջացեք դրա համար։ Այսինքն, հիմա մենք երեխայի վրա բարկանում ենք, բայց այդ բարկությունը շինող է, շինիչ է, այսինքն քո երեխային դաստիարակելու իմաստ ունի, ճիշտ ուղու վրա դնելու իմաստ ունի։ Դու բարկանալով երեխայի վրա մեղք չես գործում, բայց երբ որ բարկանում ես ու այդ բարկությունը ողի է վերածվում, ողակալություն է դառնում, դա արդեն դառնում է մահացու մեղքի այդ հիմքը, որ դնում է քո հոգու մեջ։ Հա, նախանձը նույնք է, որ նախանձում ես դիմացինին, շրջապատին և այլն, իր ունեցվածքի համար կամ իր հոգևոր կյանքի համար, ցանկացած բանի համար, նախանձը ինքը մահացու մեղք է։ Ծուլությունը ամեն մեկը իր հերթին, երբ որ ասում ենք հպարտությամբ և մասամբ նորին, նախանձու և մասամբ նորին, այսինքն այս մեղքը հպարտություն և իր բոլոր տարատեսակները, այսինքն իրենից բխող լիքը տարատեսակներ կան մեղքերի, որ կարող են մեզ հոգևոր մեղքի մեջ ամրացնել։ Հիմա մենք պիտի կարողանանք, օրինակ ծուլությունը, որ Աստծո խոսքի քարոշչության մեջ ծուլանալն էլ է ծուլություն, բայց շատերը անտարբեր են, չէ, այդ խոսքը տարածելու մեջ, շատերի համար ասում են միևնույնն է իրենց համար, այս մարդը Աստծո խոսքը գիտի թե չգիտի, օրինակ, չէ, ինքը գիտի ու չի ասում, և անտարբերություն է, և ծուլություն։ Կա, ինչի չկա։ Տարածելու հնարավորություն ամեն վայրկյան կա։ Մեկս մյուսի հետ խոսելով կարող ենք մենք տարածել դա։ Միայն եկեղեցում չի։ Դրա համար պետք է, որ համախմբվենք հոգևորականի շուրջ, Աստծո խոսքը տարածողի շուրջ, ու կարողանանք ամեն մեկս մեր հերթին մեր հնարավորությունները օգտագործել այդ խոսքի տարածման հարցում։ Ես գյուղերում, երբ որ ծառայել եմ, դվինում եմ, մղջանում եմ, իմ համայնքների մեջ ինչքան որ եղել են համայնքներ, ամեն տեղում ունեցել ենք մի տեղ, որտեղ ժամերգություն են կապել, ակումբ կլինի, դպրոց կլինի, դոմիկ կլինի, չգիտեմ, տարբեր գյուղապետարանում ինչ-որ տեղ կլինի, ունեցել ենք ամեն տեղը մի այդ փոքր սենյակ, որտեղ ժամերգություն են կարել և Աստծո խոսքը տարածվել։ Այսինքն, այստեղ միայն եկեղեցի կառույցի մասին չի խոսքը, այլ հոգևորի և հոգևորականի շուրջ համախմբվելու մասին է խոսքը։ Հիմա, երբ որ ծուլանում ենք մենք այս հարցում, ծուլանում ենք մյուս բոլոր հարցերին։ Եվ այսպես, որ գրամողությունը նաև շատակերությանն է վերաբերում և հատկապես, այսինքն որկոր բառն է, որ չես կարողանում դրա դեմն առնել, առընդհատ ուզում ես ուտել, ուշտես թե սոված, կարևոր չի դա։ Ագահությունը, որ անընդհատ դիզելու մասին ես մտածում, կարևոր չի, քեզ պետքա թե պետք չի, անընդհատ ուզում ես դիզել, հավաքել նյութական հարստության մասին է խոսքը։ Դե բղջախողությունն էլ բնականաբար պիղծ մտքերն են, որ մարդուն հանգիստ չեն տալիս, ուրեմն պիտի կարողանանք մենք այս 7-6 մեղքերի մեջ չլինել, ամրանալ հավատի մեջ, ամուր լինել, հեռու մնալ սրանցից, որպեսի մարմնավորին վնասող մեղքերի դեմ էլ կարողանանք պայքարել։ Իսկ ինչպես ամրանանք, Աստվածաշունչ կարդալը կօգնի։ Կօգնի, Աստվածաշունչն էլ կօգնի, հաղորդագրքեր կարդալն էլ կօգնի, և այդ ամեն ինչի մեջ հատկապես հպարտություն է, հպարտության դեմ խոնարհություն, խոնարհ հոգի պիտի ունենանք, ասում եմ, ամբարտավաններին Աստված արհամարում է, իսկ խոնարհներին շնորհ է տալիս։ Հիմա պիտի կարողանանք հպարտության դեմ խոնարհություն ցուցաբերել, մեր նկատմամբ հպարտություն են ցուցաբերում, մենք դրա դեմ խոնարհ լինենք, խոնարհությունը ստրկություն չի, քրիստոնեական խոնարհությունը ավելի վեհ է, ավելի բարձր է, քանի որ Քրիստոս ասում է,
ով իրանձը խոնարեցի, պիտի բարձրանա։ Ով իրանձը բարձրացրի, պիտի խոնարհվի։ Պիտի կարողանանք մենք Քրիստոսով խոնարհվել։ Քրիստոս ինչքան խոնարհեր, այդքան չարչարեցին, տանջեցին եւ այլն ոչ մի ձայն չանեց։ Ինչի՞, որովհետեւ գիտեր թե ինչի է չարչարվում։ Ու այդ գիտենալը մենք էինք, մեր փրկությունն էր, մարդու փրկությունն էր։ Հիմա մենք էլ, եթե պիտի խոնարհվենք, պիտի իմանանք թե ինչ ենք խոնարհվում։ Ու հանուն ինչի ենք խոնարհվում։ Ինչ արժեքներ փրկելու համար ենք խոնարհվում։ Բայց եթե անհրաժեշտությունը կա, պիտի նաև բարձրաձայնենք, որպեսզի ստերպության չմատնվենք։ Այսինքն ճշմարտությունը պիտի բարձրաձայնվի։ Որովհետև ասում է Երանի արդարության քաղցու ծարավ ունեցողներին, որովհետև նրանք պիտի հագենան։ Այսինքն եթե մենք ունենք այդ քաղցու ծարավը եւ բարձրաձայնում ենք արդարության համար, նաև կհագենանք դրա համար երկնքի արդարության համար։ Այսինքն ամեն մեղքին բնորոշ հականիշը պիտի մենք ցուցաբերենք։ Ծուլություն ունենք, պիտի աշխատասիրությամբ երևանք։ Նախանձ ունենք, պիտի բարի գործերի մեջ երևանք, դիմացինին օգնելու մեջ երևանք։ Բարկություն ունենք, պիտի կարողանանք խոհեմությամբ, հանդարտությամբ աչքի ընկնել։ Որկրանոր ենք, պիտի քիչ ուտենք, անընդհատ այդ աչքածակությունը չունենանք։ Ագահ ենք, պիտի կարողանանք ավելի շատ բարի գործել, ողորմած լինել։ Բղջախոհ ենք, պիտի ավելի շատ ողջախոհ լինենք, մաքուր լինենք մեր մտքերով, որպեսզի կարողանանք Աստծուն մեր մեջ բնակեցնել։ Այսինքն ամեն մեկին իրան հակադարձ, հա, երևույթը պիտի կարողանանք մեր մեջ զարգացնել, որ համարժեք լինենք քրիստոնյայի կերպարին։ Շատ էլ Աստված ինձ ուտել, թե այո, հենց ուտել, այսինքն մարդը նստում է սեղան հաց ուտելու, օրինակ ինքը այսքանը պիտի ուտի եւ արդեն ուշտ է, չէ՞, բայց ինքը չի ուզում վեր կենալ, որովհետեւ օրինակ ախորժելի կերակուրներ կան եւ ինքը ուզում է անընդհատ դրանցից է ուտի։ Ու անընդհատ է ուզում ուտի։ Կարևոր չի ինքը կշտացել։ Իսկ պահքը իմաստը ո՞րն է։ Պահքը հետո չորեքշաբթի ուրբաթ։ Ուրեմն չորեքշաբթի ուրբաթ օրերը, բացի տաղավարտոներին հաջորդող մի քանի օրերից, ամբողջ տարին պահքի մեջ ենք չորեքշաբթի ուրբաթ օրերը։ Սրա հետ կապված հետարքիր մի առակ կա, ասում եմ, մի մարդ տեսնում է փողոցով թաղման արարողություն է, ուղարկավորություն է, եւ նջեցյալի առջևից ու հետևից երկու հրեշտակներ են գնում։ Հոգու աչքերով տեսնում եմ։ Հարց է տալիս, ասում եմ, դուք ի՞նչ հրեշտակներ եք, եւ այս մարդը ով է, որ իրեն ուղեկցում եք։ Ասում է, մեկը ես ասում եմ չորեքշաբթի օրվա հրեշտակն է, մյուսը ուրբաթ օրվա հրեշտակն է։ Ու այս մարդը ամբողջ կյանքում, ասում է, չորեքշաբթի եւ ուրբաթ օրերին միշտ պահք է պահել։ Այդինքն միս կատնեղեն չի գերել։ Նաև դա, բայց առավել եւս հոգեվոր պահք է չորեքշաբթի եւ ուրբաթ օրերը, այսինքն Քրիստոսի մատնության եւ խաչելության օրերն են, որ մենք պիտի կարողանանք ավելի շատ բարին խորհենք, հա, ավելի շատ աստվածապաշտպան լինենք, ավելի շատ ամրանալ հոգևորի մեջ, այո, ավելի շատ ամրանալ հոգևորի մեջ, քան աշխարհի մեջ։ Ու ասում է, այս մարդը ամեն չորեքշաբթի եւ ուրբաթ ամեն ամբողջ կյանքը պահել է պահքը։ Ու մենք եկել ենք իրեն առաջնորդելու դեպի երկիր։ Այսինքն մենք պիտի կարողանանք, տեսեք, մանր հարց է թվում սա, բայց ամեն մի մանրուքի մեջ Աստված ուշադրություն է դարձնում։ Աստված տեսնում է մեր նախանձախնդրությունը եւ դրան համապատասխան է մեզ հարցում է տալու։ Անտարբեր եղանք, անտարբերությամբ մարդվենք։ Դատաստանի ժամանակ է, ասում է, ողորմությունը բարձրագլուխ պիտի պարծենա դատաստանի ժամանակ։ Ով ողորմած է, ողորմություն կգտնի, ով ողորմած չէ, ողորմություն պիտի չգտնի։ Հիմա, ովքեր ագահ են, ողորմած չեն, անընդհատ դիզում են եւ ոչ մեկին չեն տալիս, բնականաբար դատաստանի ժամանակ է նույն կերպ իր հետ վարվել։ Ողորմածների նկատմամբ ողորմություն է լինել։ Այսինքն, նույնիսկ բարեպաշտական սովորությունների մեջ ամրանալը, սենց մի հետաքրքիր բան կա եկեղեցու հայրերից, ասում եմ, բարկության հետ կապված ասեմ, հետո մի ուրիշ բան կասեմ։ Ասում է, ճգնավորներից մեկը հայտնի է լինում չբարկանալու կարողությամբ։ Երկու հոգի որոշում են գնալ սովորելու, թե ինչպես է անողոր չի բարկանում։ Գալիս են, ասում է, մենք լսել ենք, որ դու չես բարկանում բացարձակ։ Սովորեցնես մեզ, ինչ ես անում, ոնց ես անում։ Դե ասում է,
Ով ինչ ասում է համաձայնում եմ։ Դե բայց ասում եք այդ չի, սխալ բան եմ օրինակ ասում, ոնց կարելի է համաձայնում։ Համաձայնում եմ։ Սկսում եմ վեճ առաջացնել։ Ու հակառակը փորձել համոզել, որ հնարավոր չէ սխալի դեպքում դու էլ ոգևորականը ճգնավոր ես, ոնց սխալ բան ասեն ու դու համաձայնում ես։ Իհարկե հնարավոր չի։ Ասում եմ իհարկե հնարավոր չի, ճիշտ է, էլի չի վիճում։ Այսինքն էլի չի վիճում, էլի չի բարկանում։ Այսինքն մենք պիտի կարողանանք նաև այդ սահմանը տեսնել, թե որտեղ են մեզ ուզում բարկացնել։ Իրոք ուզում են սովորել, թե եկել են մեզ բարկացնել։ Հետո մի հոգևորական հայհոյելու հետ կապված։ Մի ճգնավոր երկար տարիներ ապրում է Մենաստանում, բայց հայհոյով չի լինում։ Դրա հետ մեկտեղ բազմաթիվ ուրիշ մեղքեր է գործում։ Միայն չի հայհոյում։ Մահվան մահճում մյուս ճգնավորները գալիս են, ասում են, դու չես վախենում Դատաստանից։ Չէ՞ որ դու չապրեցիր վանքում որպես ճշմարիտ քրիստոնյա, որպես ճշմարիտ վանական։ Ասում են, ճիշտ է, ես չապրեցի որպես ճշմարիտ քրիստոնյա ու վանական, բայց բոլորը, որ թողեցի աշխարհը ու մտա վանք, այդ օրվանից չեմ հայհոյել բացարձակ։ Եվ հավատում եմ, որ Աստված գոնե դրա համար ողորմած պիտի լինի ինձ համար։ Այսինքն, քանի տարի ապրեց, այդ տարիների ընթացքում ինքը կարողացավ իր հոգու, իր բերանի, իր լեզվի վրա աշխատել, որ գոնե չհայհոյի։ Այսինքն, ձգտում կար ինչ-որ բանի հասնելու։ Հիմա մենք, որպես քրիստոնյաներ, պիտի կարողանանք այդ ձգտումը ունենալ ամեն անգամ ինչ-որ մի մեղքից ազատվելու։ Չես կարող միանշանակ ասել, որ ես այսօր բանից 7 մահացու մեղքերը այլևս չեմ գործել։ Չես կարող, որևէ մեկս չի կարող։ Պիտի քիչ-քիչ այսօր հպարտությունը, հա, ասենք թե մի ամիս, հետո նախանձը մի ամիս, հետո ծունությունը մի ամիս, ու այսպես, այսինքն, ոչ թե մենք ժամկետ դնենք, այլ կարողանանք ապրել այնպես, որ այդ ընթացքում ազատվել այդ մեղքից ու անցնենք հաջորդի։ Հայհոյանքը մահացու մեղք, հա։ Հայհոյանքը չէ, մահացու մեղք չի, բայց մեղք կա, իհարկե մեղք։ Ասում եմ, մի մարդ ամեն կիրակի պատարագի է գնում, Սուրբ հաղորդություն է ստանում, խոստովանություն է անում մեղքերի, բայց երբ պատարագից հետո ավարտվում է, դուրս է գալիս եկեղեցուց, մարդկանց հետ խոսելիս հայհոյում է, չարախոսում է, բամբասում է և այլն։ Մի օր այս մարդը ասում է երազը տեսնում։ Երազում Քրիստոս շատ կեղտոտ բաժակով, այդ շատ զուլա մաքուր ջուր է տալիս հետքը։ Վերջում այս մարդը պտտում է բաժակը, մաքուր տեղ չի գտնում, որպեսի խմի, զզվում է բաժակից ու դիմում է Քրիստոսին, ասում է, Տեր, միթե հնարավոր չէ, որ մաքուր բաժակով ջուրը տայիր։ Ասում է, ինչպես որ ես չեմ կարողանում լսել քո կեղտոտ բերանից հնչած աղոթքները, մաքուր աղոթքները, այդպես էլ դու չես կարողանում խմել այս կեղտոտ բաժակի մաքուր ջուրը։ Այսինքն, ամեն մեկս մեր հնչեցրած աղոթքի մաքրությունը պիտի նաև մեր բերանով պահպանենք։ Նույն բերանը չի կարող և աղոթք հնչեցնել և հայհոյել։ Չի կարող նույն աղբյուրից և կեղտոտ և քաղցր ջուր դուրս գալ և դառը։ Այսինքն, եթե մենք մկրտության ժամանակ մեր բերանը կնքվում է, որպես եթե բերանից մշտապես բարի բաներ դուրս գա, պատվիրանապահություն դուրս գա, իսկ մենք միշտ չարախոսում ենք, բամբասում ենք, հայհոյում ենք ու այսպես շարունակում։ Չարախոսել, բամբասելը հասկանալի է, կարող ենք դիտարկել։ Հայհոյելն էլ կարող ենք, դա էլ կարող ենք, ձգտում է պետք պարզապես, ամեն բանի մեջ է ձգտում պետք։ Իսկ մի բան ասեմ, այդ բաները, որ գնում են ասենք մոմ թափելու, եկեղեցական ինչ-որ բան ունի։ Չէ, եկեղեցական բան։ Շունլերները են իրենք։ Խաչ են ցույց տալու։ Կապչում։ Աստծուն հայհոյում են ավելի շատ այդպես, որովհետև ասում է բոլոր նրանք, որ ինձ Տեր, Տեր են անվանում, նրանք չէ, որ պիտի մտնեն երկնքի արքայություն, որովհետև նրանք միայն շուրթերով են ինձ պաշտում, բայց սրտերն ու հոգիները ընկար են ինձ։ Ու ասում է, մի առաքյալները, երբ որ եկան կարողջությունից, ուրախացած ասում էին, Տեր, դևերը նույնիսկ հնազանդվում էին մեզ, Քրիստոս ասում է, մի ուրախացեք, որ դևերը ձեզ հնազանդվում էին,
այլ ուրախացեք, որ ձեր անունները գրված են երկնքի արքայության մեջ։ Դևերին հնազանդեսնելը հեշտ է։ Ուրեմն, հայ, ապատարակաբերի։ Ճիշտ է, շատ մարդ։ Ամեն ապսեք տանեմ։ Ինչո՞ւ ճիշտ բաներ են այսինքն։ Բայց դա ճիշտ է, ապագա չեն կարող։ Ուրեմն տեսեք, եկեղեցու հայրերն անցյալը կարող են ասել։ Կարող են դենան, իրոք տեսնեն։ Անցյալը կարող են, կատարյալ ասել ես։ Ո՞նց ո՞նց։ Դևերի միջոցով։ Դևերը հուշում են, իրենք էլ ասում են։ Ապագա կարող են ասել այնքան, ինչքան որ դու բարձրաձայնել ես դրա մասին։ Ոսել ես դրա մասին ինչ-որ մեկի հետ։ Ու հատկապես, եթե խոսվածքիդ մեջ, մտքերիդ մեջ, ինչ-որ չափով հպարտություն արա, որ ես ես եմ անելու, են եմ անելու, են եմ անելու, այսինքն եթե խոնարհություն կա քո ծրագրերի մեջ ապագայում, չեն կարող անել։ Դրա դի աստծուն է։ Այո, դա աստծուն է այդ մտքերը։ Այն ինչի մեջ որ հպարտություն կա, դա սատանն է։ Ինչի մեջ որ աստծո բանա, այդ մահացու պատվին է կամ չէ։ Դրա համար պիտի նույնիսկ եկեղեցու այրերն ասում են, ձեր դեմքի արտահայտչաձևից դևը կարող է հասկանալ, թե դու ինչ ես մտածում։ Իսկ եթե խոնարհություն չկա դրա մեջ։ Հենց մարդիկ ծնածու կողմից են դրվածը դառնում են։ Աստծո չեն։ Չէ, ոնց են իրեն բտերը են կարում։ Ցանկացած մարդը։ Չէ, գիտություն է։ Գիտություն է, կրթություն են ստանում դրան։ Օրինակ առանձին գիտությունը կարող է կրթություն են իրենք ստանում հատուկ, նույնիսկ ես վերջում բան կար, չէ, հաղորդաշար կար, այնպես կանչել էին մշակների ինստրասենսներին, չէ, մանում ովքեր էին, դեր կանչել էին, մեկը ասում էր ես լիցենզիա ունեմ, դու չունես, չգիտեմ, իմ ասածն ավելի ճիշտ է, քո սխալը։ Դեպի լիցենզիա։ Մի խոսքով, այսինքն մենք պիտի կարողանանք ավելի շատ աստծուն վստահել։ Այսինքն աստծուն հավատացող ունեք կարողանալ դուք չգիտեք դուք չեք կարող ասել տեստեք անցելը, բայց իրենք կան, հա՞։ Մեզ պետք չի անցյալ։ Դե օրինակ, եթե ինչ-որ մարդ ասում է, ես ասում եմ գործել, դու ոնց էլ տեստեք արդյոք ճիշտ է ասում, կարող ինձ այդ ներքը դս կանոն ասել, սուտ ասում։ Ինք ավելի ծանր արարտագործ, ուզում ասեմ, այդ ինչ չի զգում, չէ, Քրիստոնը։ Տեսեք, եթե Աստված կամենա, որ մենք իմանանք դրա մասին, իմանանք։ Մարդը եթե գալիս է զղջման ու ապաշխարության իր մեղքերից ազատվելու, իր կանքն է, չէ՞, որ եկել է կանանայի մոտ։ Կանանա չի կանչել։ Տեսնում եք, բարձրացնում եք հոստորանություն հետորների, իհարկե։ Շատ շատ։ Եթե մարդը իր անձնական որոշմամբ ազատ կանքով եկել է կանանայի մոտ հոստորանին, ու պիտի ստի, թե չի մաղթելու մեղքերից։ Դե ինձ թվում է իրականում։ Դե ինչի է եկել։ Իսկ այս շահատվացան այդ ամենը։ Դե դա կարող է, ասենք ինչ-որ։ Դե դրա մասը է գրիքը, բայց միջով խոսել է դրա ծառայողը բանալ է, բայց ինքը էլ ասում է բանում ասում։ Միջով խոստովանել է դրա համար, մենք ուղղորդում ենք մարդուն, որ խոստովանությունը սա է։ Հա, իմ աղջիկ, ինչու ես եկել, ինչ պիտի խոստովանես, դու որոշի ինչպես ես խոստովանել, բայց իմացի, որ ճիշտ է սա է։ Իսկ եթե ամեն մենք անենք Եկես ձե արքայություն քո եղիցին կանք քո որպես հերքինս եւ երկրին, իս հաց մեր հնապազոր դուք մեզ այսօր եւ թող մեզ ես պարտիս մեջ որպես եւ մեկ փողոնք մերից պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն այլ պրտիազ մեզի չարը, զի քո արքայություն ու զորություն եւ պարտ կարիկյան ես ամեն, պարտ կես տեր աստված եւ պարտ կես հաղոգ ես ամենայի տեր պարտ կես, որ հիալ եմ էրու կշտորացիր, փոխվույն երթայքի խաղաղություն, Եթերն մեր Իսուս Քրիստոս եղեցի ու ձեզ եւ ընդամենը սիանսը։ Ամեն։